Gelenk Cevani Hivandanoc, Bagrasur Pazana Aitseli. Վիրավորված ոստիկաններին տեսնի ոնց ա վիճակները։ Կիրանցում ոստիկանական զորքերը սեպ բերետները փորձեցին բռնի ուշքի առել քաղաքացիանով ժողովրդի կատմապ և հաշկշուկ եղավ, ստիպած նահանջեցին ոստիկանական զորքերը, չկարողացան բռնի ուժով սրել ժողովրդի իրանցիների քաղաքացիան, ինչ էին պահանջում, համարները հանած մուկ ապակիներով մեքենաներ էին փորձում, հետ էին գալիս ինչ-որ կամ գնում էին չափագրություն, այդ հայրենիքը հանձնելու գործողություններ էին կատարում և վերադառնալու ժողովրդը ուղղակի պահանջում էր, որ ճշտեն թե ովքեր են մեքենաների մեջ, որպեսզի համոզեն, միգուցե թուրքեր են բերում են մեր երկիր, միայն ոչ թե գորգ են փռում իրանց առաջ, այլ նաև բերում են մեր երկիր, ժողովրդը ասում էին թող մեքենայից դուրս գան, տեսնեն ովքեր են, բաց կթողեն, կանցնեն, համեր թող տենց թաքուն չգան, կտոր կտոր կտրտեն երկիրը հանձնեն, այլ տեսնեն ովքեր են, դեմքերը ճանաչենք, դեմքով են մարդկանց, ովքեր մեր հայրենիքը կտրտում են և հանձնում են թուրքին, իհարկե չէին իջնում, չէին ասում ովքեր են, ոստիկանների հետ բանակցությունները գնում էր, բայց այդ ընթացքում ինչ-որ մեկը ասում են մարսպետը, չգիտեմ, այդ հաստատ չգիտեմ, հրավիրեցին ոստիկանական զորքեր, մասնավորապես սև բերետներին, որոնք եկան և առանց որևէ նախազգուշացման հարձակվեցին ժողովրդի վրա, և բնական ուրեմն դիմադրություն եղավ, որի ընթացքում սև բերետները ստիպված եղան նահանջել և հնազանդվել ժողովրդի պահանջին։ Վերջի 5-6 տարվա ընթացքում նման դեպ չեմ հիշում, ամենայն դեպս ես, որ այդ պատժիչ ջոկատները ստիպած լինեն ժողովրդի ուրեմն ճնշման տակ նահանջել։ Հիմա Սրբազանին հայտնեցին, որ երկու ոստիկան վնասվածք են ստացել, տեղափոխվել են Իջևանի հիվանդանոց, Սրբազանը եկավ Իջևանի հիվանդանոց, այցելելու ոստիկաններին, տեսնելու նրանց վիճակը, այնտեղ ձայնային նռնակ կիրառվեց ժողովրդին վախացնելու նպատակով, ինչն էլ հենց առաջացրեց ժողովրդի վրդովմունքը, իրանք միանգամից եկան, անխոս հարձակվեցին, նռնակ գցեցին, որից հետո իհարկե ժողովուրդը, գյուղացիները, ովքեր պահանջում էին, որպեսզի իմանան, թե ով է թուրքերի կողմից այս մեքենան, որը որ առանց համարանիշների, այսինքն օրենքի խախտումով համարանիշները հանած և մքեցված ապակիներով, ընդամենը պահանջում էին, ովքեր են նման անօրինական մեքենայով, անօրեն մեքենայով փորձում մուտք գործել, այն էլ գալիս էին Ադրբեջանի կողմից, դեպի այդ ճանապարհը գնում է դեպի Ադրբեջան, այդ պահանջը չկատարեցին և փոխարենը փորձեցին բռնի ուժ կիրառել ժողովրդի նկատմամբ և իհարկե բռնի ուժը, անօրինական բռնի ուժը, հենց նման ռիուժել, նույնձև երևի հակադարձ, հիմա ոստիկանները ստեղ էլի վազեցին, չգիտեմ ինչ հակատարվում, մշուրտեմ, վազում են դեպի Հիվանդանոց, չգիտեմ ինչ նպատակով,
Հա, սրբազանդա։ Նա դնդեր։ Ա, ստեղ է։ Մեն կողմից դու, դարձ ես ինչ անա, մեն կողմից։ Մեքենա բերի, ճանչակ։ Եղա։ Լավ, ըստ երևույթին այցելեց, իմացավ ոնց էլ ոստիկանները հետ են գնում Կիրանց։ Այդքան է։ Ժողովուրդ ջան, Աստված առաջ։